Հանցնենք հարցերին։ Նույն բայրակտարի մասին։ Նախորդ 24 ժամերի ընթացքում խոցված բայրակտարի մասին է։ Ես կարող եմ ասել, որ երբեմն լինում են իրավիճակներ, որ մեր ուրեմն զինված ուժերը, մեր ստորաբաժանումները խոցում են, բայց այդ խոցված սարքերը ընկնում են, ասենք օրինակ, միջդիրքային տարածության մեջ։ Մեր տարածքում քանի բայրակտարը խոցվում։ Հա, կամ իրանց տարածքում, բայց հետո երբ որ մեր զորքերը առաջ են գնում, այսինքն հայտնվում է տվյալ բաղկամասերը մեր ձեռքի տակ, մենք արդեն դա հրապարակում ենք։ Այսպես իրավիճակներ են եղել, էլի։ Այս պահի դրությամբ քանի բայրակտար է խոցվել վերջին 24 ժամին։ Չեմ կարող ասել, բայց 1 տասնյակից ավել հաստատ խոցվել է։ 1 տասնյակից ավել։ Եթե կարելի է եւս երկու հարց, քանի որ ասում եք հիմնականում հյուսիսում եւ հարավում են թեժ մարտեր ընթանում, այսինքն կենտրոնական հատվածում երևի համեմատաբար։ Համեմատաբար, համեմատաբար ինչի եմ ասում, որովհետեւ շատ հաճախ հրետանային մենամարտերը, այսպես ասած մարտկոցային դիվիզիոնային մենամարտերը երբեմն լինում են։ Հնարավորություն եղել է գոնե կենտրոնական հատվածում դիակներ դուրս անել այս ընթացքում, թե բացառվում է։ Կենտրոնական հատվածում, եթե չեմ սխալվում, մենք դիականերու խնդիր չունենք էլ, այսինքն մենք որևէ բնակից հետ չենք քաշվել, որպեսի դիակ մնա, որպեսի հետ որ հետ այդ խնդիրը լինի։ Խնդիրը միշտ եղել է հատկապես հարավում, հյուսիսում էլ քիչ է եղել, բայց եղել է հիմնականում առաջի շաբաթը, ամսի 27-ից մինչև ամսի 1-2-ը։ Պաշտպանության նախարարությունը միշտ հորդորում է զերծ մնալ սմարթֆոնները առաջնագծում կամ ընդհանրապես բանակում օգտագործելուց, սա հետ կապված ինչ կասեք, ինչ իրավիճակի այս առումով։ Ասել եմ ու նորից խնդրում եմ, զերծ մնալ, որպեսզի չտեղորոշվի, ուրեմն տվյալ զինծառայողը իր զանգով իր տեղը չտեղորոշվի, որ իր կյանքը եւ ստորաբաժանման կյանքը վտանգի չենթարկի սմարթֆոնով, ընդհանրապես հեռախոսով։ Երկրորդը, անտեղի ինֆորմացիաներ արտահոսք չլինի պատերազմական իրավիճակում, ցանկացած տեղեկատվություն, եթե այն մշակված չէ, կարող է վնաս պատճառել մեր զինված ուժերին։ Այդ պատճառով նորից ու նորից հորդորում ենք։ Շնորհակալ եմ։ Ազատություն ռադիոկայան, ի՞նչ տեղեկություն կարող եք հաղորդել Իշխանազորի և Խուդաֆերինի ջրամբարի հատվածում մղվող մարտերի մասին։ Ես արդեն հայտնեցի տեղեկությունները, ես ձեզ խնդրել եմ, նորից եմ խնդրում կոնկրետ առանձին բնակավայրերի ուղղությամբ, առանձին ուրեմն բնագծերի ուղղությամբ խնդրում եմ ինձ հարցեր մի տվեք։ Հաճախ լսում եմ տարբեր մեղադրանքներ, ինչ որ բան թաքցնելու մասին եւ այլն։ Հարգելիներս, առանց այսպես որևէ մեկին թիրախավորելու խնդրում եմ, իմացեք, այս պատերազմը շատ դաժան պատերազմ է։ Ես առաջին օրվանից ասել եմ, նկարագրել եմ իմ խոսքերի մեջ որևէ այլ միտում մի նկատեք։ Եթե տարական գիտելիք ու հմտություն կա պատերազմի մասին, ինչը կարելի է ստանալ նույնիսկ, չգիտեմ, այս պատերազմի ընթացքում էլ կարելի է այդքան գիտելիք ստանալ, ապա պետք է հասկանալ, որ հիբրիդային գործողությունների բնույթ ունեցող 5-րդ սերնդի պատերազմում շատ հաճախ չկան բնագծեր, շատ հաճախ չկան կոնկրետ ուրեմն օբյեկտների եւ տեղանքների գրավման ու զիջման ու նահանջման ու հարձակման ու գրավման, այսպես ասած, կոնկրետ ձեռքբերումներ, դրանք շատ հարափոփոխ են, խնդրում եմ, շատ հաճախ, ուրեմն այդ մոնիտորների հետևը նստած, ես կասեի նույնիսկ պայ մտած, ներողություն արտահայտությանս համար, հեշտ է խորհուրդներ տալ, եթե ուզում եք, կամենում եք, միացեք զինված ուժերին, մտեք պայքարի մեջ ու տեսեք, որ որևէ բան չեն թաքցնում, գնացեք ու ձեր աչքերով տեսեք, բնագծեր, խնդրում եմ, մի նշեք, Իշխանաձորում կլինի, Խուդաֆերինի կամուրջը կլինի, թե այլ բնակավայր կլինի, մենք ասել ենք, բարի գալուստ դժոխք, մտնելու են, փորձելու են, եթե փորձեցին նկարվելուց զատ ավել բան ստանալ այդ տեղանքներում, իրանց համար դժոխք կլինելու, ինչպես եւ լինում է։ Պատերազմի ընթացքում լինում են նաեւ նահանջներ, այո, նահանջ լինում է, նահանջը դա խուսավարման ձև է, նահանջ լինում է նաև միտումնավոր, նահանջ լինում է նաև հակահարձակման, հարձակման կամ ծուղակ գցելու նպատակով։ Ինչպես կմեկնաբանեք Բաքվի պնդումները Զանգելյանի մասին։ Արդեն մեկնաբանեցի, կարծում եմ, առաջի հիմա հերթը հասել է Զանգելյանին, ինչպես Հադրութն էին գրավել, ինչպես Ֆիզուլին էին գրավել, հիմա էլ Զանգելյանն են գրավել, այսքանը կասեմ։ Ձեր Facebook-յան էջում ինչ նահանջների մասին էիք գրել այսօր։ Արդեն ասեցի, կարծում եմ իմաստ չկա տա նույն անդադար նույն ձևի կրկնելու։ Ես մի քանի անգամ թե Facebook-ում, թե այստեղ հայտարարել եմ։ Պատերազմը ունի այսպես դժվար օրեր, ծանր օրեր, զորքերի համար էլ հեշտ չի նահանջելը, զորքերը երբեմն
Երբեմն վերադասի մտահղացումը նահանջ կատարելու մասին ստորադասը կամ շարքայինը կարող է չընկալել։ Իրեն թվալ թե դա շատ ծանր ու ստորացուցիչ բան է, բայց եթե վերադասը ունի հստակ մտահղացում օպերացիայի նոր պլան, ուրեմն պետք է, եթե պետք է, պետք է նահանջել ու այդ նահանջած բնագծից ավելի լավ հարձակում կազմակերպել կամ հակառակորդի խմբավորմանը ծուղակի մեջ գցել կամ այլ մի այլ բան։ Gala TV. Պարոն Մասյան, մարտերի ընթացքը եւ դինամիկան ուսումնասիրելով ինչ է փոխվել ճշնամու մարտավարության մեջ, եթե իհարկե դրանք ունեն մարտավարություն եւ ինչ իրավիճակ ունեն առաջնագծի տարբեր հատվածներում, շնորհակալություն։ Դե ես կարծում եմ, որ այս հարցին արդեն իմ խոսքերում տարբեր հատվածներով պատասխանեցի։ Ոչ դուք, ոչ Շուշան Ստեփանյան նման տեղեկատվություն չեք տվել, սակայն քանի որ վերջին ժամերին այն ակտիվորեն շրջանառվում է Facebook-յան բազմահազարոց լսարանում, խնդրում եմ հատկացնել, որքանով է իրականությունը հավասարանում տեղեկատվությունը, թե այսօր հարավային հարթվածում խոսքը 170 հայ ուրեմն զինվորների գտնվելու մասին է, ես արդեն հերքեցի։ Խնդրում եմ մեկ անգամ ևս ներկայացնել, թե ինչ ասել են նահանջել, քանի որ մարդկանց պատկերացումներն ու գալումները այլ կերպ են։ Դե կներեք, ես շատ ներողություն եմ խնդրում, չեմ կարող բոլորի պատկերացումներին համապատասխան նահանջը բացատրել։ Նահանջը դա մարտական գործողությունների ձև է, խուսավարման ձև է։ Նահանջ իրականացնում են շատ տարբեր նպատակներով, արդեն մի քանի անգամ նշեցի։ Ես չեմ զլանա, ես պատրաստ եմ օրվա մեջ 10 անգամ ավելի շատ հրապարակումներ անել, թե Facebook-ով, թե տեսանյութերով, թե հաղորդումներով, ես այսօր խոսել եմ մի քանի անգամ, մի քանի տեղ։ Խնդրում եմ հետևեք, ուղղակի վստահեք։ Առաջին օրվանից էլ մենք ասել ենք, որ բնագծեր չենք պահելու, որտեղ որ պետք է շատ զոհեր տանք։ Սա մեզ համար ինչ-որ բետոնե բնագծեր չեն։ 5-րդ սերնդի պատերազմում, որտեղ թիկունքի խորության վրա խոցվող թիրախների քանակը կարող է նույնքան լինել, ինչքան առաջնագծում, իմաստ չունի շատ հաճախ այդ բնագծերի համար ավելորդ զոհեր տալ։ Պետք է շատ հաճախ քաշվել, հարմար դիրք գravel, հարմար ծուղակ ստեղծել, որպեսզի հակառակորդի կոմունիկացիաները ձգվեն միգուցե եւ ավելի շատ հարված ստանան։ Հիմա չեմ կարող ամբողջ մարտավարությունը օպերատիվ դասերը, որ անցել եմ 24 տարվա ծառայության ընթացքում, այդ ամեն ինչը այնքան պարզ ներկայացնեմ, որ բոլորին պարզ լինի։ Ուղղակի խնդրում եմ վստահել բանակին, այս ծանր օրերին անիմաստ անվստահության մթնոլորտ ստեղծել սեփական, շատ հաճախ, բոլոր ինչի վերաբերվում իհարկե, բայց շատ հաճախ այսպես ռազմական գիտելիքների բացակայության պատճառով։ Այսքանը, շնորհակալ եմ, հետևեք մեզ, հաղթելու ենք, վստահ հաղթելու ենք։